Իհարկե բոլորի հետ պատահել է, երբ անսպասելի ու շատ անհարմար վիճակում սկսել է քունը տանել, աչքը կպնել։ Նման մի իրավիճակում հայտնվել է մեր այս տեսանյութի հերոսը։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը նույնպես որոշեց քնել շատ անհարմար վիճակում, բայց սա առաջին դեպքն է, երբ քաղցր ձողիկներ ուտելիս հնկնում ես նման իրավիճակի մեջ։ Ինչ են սովորաբար անում փոքրիկները, երբ սկսում են ինչ-որ գործողություններ անել։ Դե ոմանք սկսում են խաղալ ուրիշ խաղալիքներով, ոմանք մտնում են ուր ասես, իսկ կան փոքրիկներ, ովքեր սկսում են պոպոկ ջարդել։ Էն էլ ոն ջարդել։ Աչից, հետո ձախից, տուր։ Դուք գիտեք Արտուր Աբրահամը ինչպես է սկսել բռնցքամարտի իր կարիերան։ Դե ուրեմն տեսեք, թե ինչպես են մեծանում բռնցքամարտի իսկական վարպետները։ Հայրենիք, ոնց կարող ես ստենցել երգի, հետ չմտածես։